Հիմնական զեկույցում հանդես կգա կրկին արդարադատության նախարարի տեղակալ տիկին Երանուհի Թումանյանցը, խնդրեմ տիկին Թումանյանց։ Շատ շնորհակալություն, պարոն Վարդանյան, ձեր թույլտվությամբ իմ ելույթը սովորականից մի փոքր երկար կլինի, քանի որ նախատեսել ենք պարզապես ներկայացնել միջազգային հանձնարարությունները և հետո այդ հանձնարարությունների կատարման ուղղված մեր աշխատանքները։ Հարգելի գործընկերներ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկման ենք ներկայացնում հանրային ծառայության մասին օրենքում և հարակից օրենքներում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Նախագծերի ընդունումը պայմանավորված է հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և հանրային ծառայողների շահերի բախման անհամատեղելության պահանջների և նվերների ինստիտուտի վերաբերյալ առկա օրենսդրական կարգավորումների կատարելագործման, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ստանձնած միջազգային պարտավորությունների, մասնավորապես Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարող պետությունների խմբի, ԳՐԵԿՕ-ի մասին է խոսքը, կոռուպցիայի կանխարգելումը, պատգամավորների, դատավորների և դատախազների շրջանում վերտառությամբ 16 թվականի փետրվարի 25-ի և 21 թվականի սեպտեմբերի 22-ի գնահատման ու համապատասխանության զեկույցների և տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպության Արևելյան Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի հակակոռուպցիոն ցանցի Ստամբուլյան հակակոռուպցիոն գործողությունների ծրագրի մոնիթորինգի 5-րդ փուլի արդյունքներով տրված հանձնարարականների կատարումն ապահովելու անհրաժեշտությամբ, խոսքը ԳՐԵԿՕ-ի և ՏՀԶԿ-ի մասին է։ Զեկույցում անդրադառնալով հանրային պաշտոն զբաղեցնող անձանց կողմից նվերներ ընդունելու արգելքի և շահերի բախման վերաբերյալ գործող կարգավորումներին, ԳՐԵԿՕ-ն առանձնացնել է հետևյալ խնդիրները։ Անբավարար է գնահատվել ստացված նվերները բացահայտելու վերաբերյալ համընդհանուր պարտականության բացակայությունը։ Հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և հանրային ծառայողների կողմից նվերներ ստանալու սահմանափակումներ նախատեսող կարգավորումների համախմբում 1 իրավական ակտում են առաջարկել անել, քանի որ տարբեր տեղեր են իրենց համար ավելի ընդունելի է, երբ դա 1 ունիֆիկացված փաստաթղթում է լինում։ Նվերների վերաբերյալ գոյություն ունեցող արգելքներն ու կանոնակարգերը ըստ ԳՐԵԿՕ-ի չեն ընդգրկում հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և հանրային ծառայողների հետ փոխկապակցված անձանց շրջանակը։ Ընդգծվել է նաև նվեր հասկացության բովանդակությունը հստակեցնելու անհրաժեշտությունը։ Նաև նշվել է, որ սահմանված կարգավորումները պարունակում են պարզաբանման կարիք ունեցող մի շարք հասկացություններ, մասնավորապես առավելություն, որը ողջամտորեն չէր տրամադրվի պաշտոն զբաղեցնող միջոցներ ձեռնարկել կանխելու պատգամավորների կողմից առևտրային կազմակերպությունում պաշտոն զբաղեցնելու, ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու կամ ձեռնարկատիրական գործունեության շրջանակներում այլ վճարովի աշխատանք կատարելու սահմանափակումների շրջացման հնարավորությունները։ Սրա հետ մեկտեղ ՏՀԶԿ-ի կողմից նշված հանձնարարականներում եղել են հետևյալ առաջարկները։ Օրենքով պետք է հստակ սահմանել շահերի բախման իրավիճակների վերաբերյալ հայտնելու, նման իրավիճակներում որոշում չկայացնելու և շահերի բախման իրավիճակների լուծման պարտավորություններ։ Կարգավորումները պետք է ներառեն շահերի բախման լուծման հստակ մեխանիզմներ և մեթոդներ, պետք է օրենքով հստակեցնել նաև կոլեգիալ մարմիններում և վերադաշ չունեցող անձանց դեպքում շահերի բախման իրավիճակների լուծման դեպքերը, վերանայել շահերի բախման սահմանում այն հաշմարում, որ այն ներառի փաստացի և պոտենցիալ շահերի բախումը և տալ մասնավոր շահերի լայն շրջանակ։ Նշվածի շրջանակում ըստ հանձնարարականների անհրաժեշտ է նաև հաշվի առնել անձնական, ընտանեկան, ընկերական, քաղաքական կամ այլ ոչ պաշտոնական փոխկապակցվածությունը ֆիզիկական և իրավաբանական անձանց հետ, անդամակցությունը կամ այլ հարաբերությունները առևտրային և ոչ առևտրային կազմակերպությունների հետ։ Շահերի բախման խախտումների համար նախատեսել համաչափ պատժատեսակներ, սահմանել հայտարարագրեր ներկայացնելու պահանջ պետական մասնակցությամբ ընկերությունների, ՊՕԱԿՀՀԿ-ների կառավարման կամ վերահսկիչ մարմինների անդամների համար և այլն։ Վերոգրյալի հաշվառմամբ այս նախագծերի թեթում իրականացվել են մի շարք փոփոխություններ, որոնք հանգեցրել են հետևյալի։ Առաջինը, հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և հանրային ծառայողների կողմից նվերներ ստանալու սահմանափակումներ նախատեսող կարգավորումները համախմբվել են 1 իրավական ակտում հանրային ծառայության մասին օրենքում, ապահովելով առկա կարգավորումների միասնականությունը և բացառելով տարբեր օրենքներում տարաբնույթ կարգավորումների առկայությունը։ Միաժամանակ առաջարկվում է նվերներ ընդունելու սահմանափակումների խախտման դեպքում կարգապական պատասխանության փոխարինել սահմանել վարչական պատասխանատվություն։ Միջազգային փորձի հաշվառմամբ կատարելագործվել է համատարմագրային կառավարման ինստիտուտը, սահմանելով պաշտոնատարանձի և համատարմագրային կառավարչի փոխկապակցությունը բացառող կարգավորում, զուգահեռաբար հավատարմագրային կառավարիչների համար սահմանելով մասնագիտացվածության պահանջ, բացի այդ նաև առաջարկվում է խմբագրել ձեռնարկատիրական գործունեության հասկացությունը։ Նաև վերանայում ենք շահերի բախման հասկացությունը, ներառելով նաև պոտենցիալ շահերի բախման իրավիճակը, միաժամանակ նախագծերի շրջանակում տրվում է մասնավոր շահ հասկացությունը։ Ընդլայնվել է փոխ
կապակցված անձանց շրջանակը ներառելով ոչ միայն ազգակցական կապերով կապված անձանց, այլ նաև ոչ ազգակցական սերտ անձնական հարաբերությունների մեջ գտնվող անձանց, ինչպես նաև առևտրային իրավաբանական անձանց։ Հստակեցվել է նաև շահերի բախման իրավիճակի լուծման ուղղված գործիքների շրջանակը, սահմանափակել անհարկի հայեցողության դրսևորման հնարավորությունը, ինչպես նաև ներդրվել է կարգավորումներ, որոնք հնարավորություն կընձեռնեն կիրառել պատասխանության համապատասխան միջոցներ։ Ընդլայնվել է նաև հայտարարագիր ներկայացնող անձանց շրջանակը, ներառելով պետական և համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների, պետության կողմից հիմնադրված հիմնադրամների 50 և ավելի տոկոս Հայաստանի Հանրության և համայնքի մասնակցությամբ առևտրային կազմակերպության գործադիր մարմնի ղեկավարների։ Նաև հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և հանրային ծառայողների համար սահմանվել են նվերները հաշվառելու պարտականություններ նվերների ռեստրում, սահմանվել է, որ նվերների հաշվառման, հանձնման և գնահատման ռեստրի վարման կարգերը ռեստրում լրացման և հրապարակման ենթակա տվյալների ցանկը ներկայացված տվյալներում փոփոխությունների կատարման խորհրդատվական կարծիքի տրամադրման, նվերների ընդունման սահմանափակումների խախտման դեպքերի վերաբերյալ տեղեկությունների տրամադրման կարգերը սահմանում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը և նախատեսվել է, որ նվերների ռեստրը վարելու է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Նաև հարակից օրենքներում կատարվել են ըստ այս փոփոխությունների համապատասխան, նախատեսվող փոփոխությունների համապատասխան փոփոխությունները, որպեսզի ապահովենք համապատասխանությունը օրենսդրությունների միմյանց հետ։ Այսքանը, շնորհակալություն, կպատասխանեմ հարցերի, խնդրում եմ նաև դրական քվեարկել։ Շնորհակալություն, Տիկին Թումանյանց, հարցեր, խնդրեմ, Տիկին Ղազարյան։